Ողջույն աղջիկներ ջան, հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ռուսական ծրագրով ինչպես պետք է օգտվել ակցիաներից, բոնուսներից։ Հիմա ներկա պահին այս ծրագիրը ռուսական է և կարզինայի մեջ ապրանք կա, սեղմում ենք կարզինայի վրա, այստեղ հավաքած ապրանքներն է, հիմա դրանից հետո անցնել զամբյուղին, գրված է, անցնել զամբյուղին։ Որից հետո բերում է ձեր անձնական ակցիաները, հեսա այս կանաչ տողի մեջ։ Այս կապույտը փակում ենք, կանաչով մտնում ենք, ահա, վաշ բոնուս զապակուպկու, սա իրա զեղչերնա, 10 հատ, կատալոգի, Ռուսաստանում զեղչա տալիս, ստարտվե պրագրամմա, ահա, ստարտվե պրագրամմա, սեղմում ենք վրան, ահա, շակ վտարոյ, այստեղ բերում է Ռումանիայի դուխիները ու իրա գները։ Հիմա նորից այս զամբյուղով մտնենք, ես դուրս եկա ծրագրից, նորից իջնենք անցնել զամբյուղը, նորից մտնենք ակցիաները, ահա, այստեղ ինքը ունի նաև VIP կոնսուլտանտի համար նախատեսված 70%-ի զեղչի ապրանքներ։ Այսա ամեն VIP-ի համար ինքը այստեղ ուղղակի պետք է ընտրի, ինչեր ուզում, 50%, 70% և կատալոգներ։ Այսա, ստարտվե պրոգրամը չտիրի։ Սա էլ 4-րդ ծրագրով նախատեսված ապրանքներն է։ Տալիս եք, ընտրել վերջում այստեղ ավելացնել զամբյուղին, պատրաստապատվել։ Այսքանը, պակա-պակա։